բոլորին։ Այսօր մի քիչ ուշ եմ հելել, դրա համար արագ մեջ ամեն ինչ արեցի ու դուրս եկա։ Այսօր տանենք սեկրետանտային նվերները ու որոշեցի, որ ես էլի վլոգ նկարեմ, ինչպես հետաքրքիր կլինի։ Ուրեմն ես քաշել եմ իմ մոտիկ ընկերուհուն։ Ու այդ պահին պետք էր նենց անի, որ ոչ ոչ հասկանալ, որ իրան եմ քաշել, որովհետև պետք է չիմանանք։ Ու պենց նվերը վերցրել եմ նենց, որ պետքական բան լինի, մի քիչ ժամանորյա։ Հիմա դուք սա տեսնեք էկրանին, հա։ Մեզի չգցես ինձ։ Հիշում եք ասացի մտածում էի աղջիկա մասին ու հենց իրանումն է եղա։ Նա իմ օբյեկտիվը որ ավելի լավ լինի։ Ինչ էի ուզում, որովհետև դասավանդելով ձեզ արդեն մեկ ու կես տարի, կարող եմ ասել, որ այդ աղջիկա մեջ, ինչպես և բոլորի ձեզ, բոլորի մի տեսակ կայծը մի քիչ թույլ է, որոշեցի ոչ թե նվերով տարվենց ուժեղացնեմ, այլ ուզում էի հենց նվերը սիրահարվեր։ Ուզում եմ ասել, որ իրեն շատ եմ սիրում, պարտաճանաչներից մեկն է, ու ուզում եմ, որ այս նվերը գրելուց ինքը պարտադիր այդ ջերմությունից հիշի ամեն անգամ Ընկեր Մանգասարյանին ու հիշի, որ պահը պետք է ուժեր երջանի ուրախ, դու պետք է ամեն Վասյանը ծանրակիցնես։ Արգելի աղջիկ, ուզում եք արգելի վարագույրը փակող աղջիկ։ Save it.
What